Երևանի քաղաքապետի խորհրդական Կամո Արեյանն այսօր շրջել է Երևանի Մալաթիա Սեբաստիա եւ Էրեբունի վարչական շրջաններով եւ ծանոթացել կոյուղագծերի կառուցման եւ վերակառուցման աշխատանքներին։ Լրագրողների հետ զրույցում Կամո Արեյանը տեղեկացրեց, որ քաղաքային ծրագրերով մայրաքաղաքում իրականացվում է առաջնահերթ վերակառուցման եւ կառուցման ենթակա կոյուղագծերի ջրահեռացման համակարգի արդիականացման աշխատանքներ եւ այս տարվա հաստատված ծրագիրն ընդգրկում է 22 հասցեներ 9 վարչական շրջաններում։ Այս ծրագրի ծավալի ընդհանուր երկարությունը կազմում է 9.4 կիլոմետր եւ ընդգրկում են այն հասցեները, որոնց ընտրությունը կատարել են հաշվի առնելով ցանցի ֆիզիկական մաշվածությունը, քայքայված վիճակը, բնակիչների բողոքները։ Կամո Արեյանը նաեւ տեղեկացրեց, որ մայրաքաղաքում կա 83 հասցե, 92 կիլոմետր երկարությամբ 15000 բաժանորդի բաժին հասնող հատված, որտեղ չկա կոյուղի։ Վերջին 2 տարում քաղաքապետ պարոն Ավինյանի նախաձեռնությամբ մեկնարկեց չկոյուղացված թաղամասերի կոյուղացման ծրագիրը։ Արդեն 12 հասցեներում այդ 83-ից ունենք կառուցված մեծ ու փոքր ծավալի նոր կոյուղագծեր։ Հիմա մենք մուշական ջրաշեն հատվածում ենք Էրեբունի վարչական շրջանի, նախորդ տարի առաջի փուլով ավարտեցինք մինչև Հաթոյան Էրեբունի խաչմերուկ, կառուցվեց նոր կոյուղատար ցանց, մոտ 200 բաժանորդի համար, ընդհանուրը 430-ն են այս հատվածում, եւ ամենակարևորը թարմացվեց Էրեբունի թանգարանից հետո ամբողջ կոյուղագիծը, որ այս նոր կառուցվող ծավալները կարողանան անցնեն թողունակ կոյուղագծով։ Երբևիցե մուշական համայնք հանդիսանալով Էրեբունի վարչական շրջանի մի մասը, երբևիցե չի ունեցել կոյուղագիծ։ 2022 թվականին պարոն Ավինյանի այցից հետո քաղաքացիները դիմեցին, որպեսզի կոյուղագիծ կառուցվի եւ պարոն Ավինյանի հանձնարարականից հետո արդեն առաջինը կառուցվեցավ 4.5 կիլոմետր, այս տարի շարունակում ենք եւ կավարտենք կարծում եմ տարվա վերջը։ Կամո Արեյանի խոսքով նշված հասցեները Veolia ջուր ընկերության հետ են ընտրել որպես անհետաձգելի վթարավտանգ իրավիճակում գտնվող հասցեներ, բայց կոյուղատար ցանցի վերակառուցման արդիականացման խնդիրը գլոբալ խնդիր է եւ հիմա իրենք պլանավորել են իրենց աշխատանքը եւ 2026 թվականի համար արդեն պատվիրել են եւս 30 հասցե կոյուղատար ցանցի կառուցման վերակառուցման աշխատանքների նախագծանախահաշվարկի փաստաթղթեր, որպեսզի պատրաստ լինեն եւ ֆինանսների առկայության դեպքում իրականացնեն մրցույթ եւ շինարարություն։ Նույնը վերաբերում է հեղեղատարներին։ Քաղաքապետի հանձնարարությամբ 2025 թվականի սկզբից պատրաստել են մայրաքաղաքի հեղեղատար, անձրևատար ջրերի, մակերևութային ջրերի հեռացման համակարգի կառուցման նախագծանախահաշվային փաստաթղթերը։ 52 կիլոմետրի նախահաշվային արժեքը գնահատվել է 10 միլիարդ դրամ, սակայն Երևանի բյուջեն չունի հնարավորություններ այդքան գումարներ դնելու, այն էլ պետական գույքի վրա, որի սպասարկումն իրականացնում է մասնավոր ընկերություն։ Մենք տրամադրված ենք շատ վճռական այս հարցում, որ այս հարցը պետք է լուծվի արմատական լուրջ կապիտալ ներդրումներով։ Մեկ անգամ պետք է այս համակարգը քանդվի խորքից եւ ընդերքից դուրս բերվի այս ամբողջ խոտանը, տեղը տեղադրվի նոր համակարգ, ժամանակակից եւ գոտիավորմամբ նոր թողունակությամբ համակարգ։ Սա է արմատական լուծման ճանապարհը։ Ինչ վերաբերում է Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանում իրականացվող կոյուղագծերի վերակառուցման աշխատանքներին, ապա վարչական շրջանի ղեկավարն ասաց, որ խնդիրները շատ են, բայց համատեղ աշխատանքի շնորհիվ մինչև 2026 թվականի վերջը կփորձեն այդ խնդիրն ամբողջությամբ լուծել։ Հիմա կոնկրետ այս հատվածն է արվում Սոգանովի փողոցով, բարձրանում է վերև դեպի Վանցյան փողոց, Սվաջյան փողոցում է արվում այս գլխավոր իսկեն ինչ-որ վերաբերում է բակայիններին, մենք ամենօրյա աշխատում ենք բակերում և առաջացած խնդիրը չենք թողնում մի օր էլ անցնի, մի անգամից լուծումը տալիս ենք։ Ինքը նոր կոյուղատար է, քաշվում Ավանով Անդրանիկ խաչմերուկից մինչև Մալաթիա Սեբաստիա Թաղապետանի հետևի սեփական սեկտոր։ Խողովակները ինքը նոր տեխնոլոգիա, նոր պլաստմասե տարողականություն է, հին ասենք սովետի ժամանակվա չուգուն է նմանատիպ բաներ չի, ամբողջովին ինքը լցվում է բազալտե խճով, որ քարեր մարեր իրա, որ ինչ դուրս է գալի, անմիջապես հեռացվում է ստեղից իրա հանված հողը, ինքը կծառայի կարելի ասել մի 60-70-100 տարի կծառայի, եթե մարդկանց միջամտություն չեղնի։
Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։